Բարո Մարուկյան, արտակարգ մասին ի՞նչ է կարծում, հիմա արտակարգ դրությունը էլի կերկարացվի, թե պետք է սահմանափակումները հանվեն, որն է ձեր դիրքը։ Երկարացնելու նախաձեռնողը մենք չենք, ես կարծում եմ, ես մնում եմ իմ նախորդ կարծիքին, որ երկարացնելու կարիք չկար, պետք է սահմանափակումները պահպանվեին կրթական հաստատություններում և ժամանցի վայրերում հավաքների հետ կապված, և մնացած մասով քիչ-քիչ թուլացնեինք, որովհետև հիմա մենք ունենք իրավիճակ, օրինակ այսօր 72 վարակակիր է արձանագրվել, չէ՞, և ունենք իրավիճակ, որ համտնտեսությունն ենք մենք կործանում հիմա, համ էլ առողջապահական իմաստով մենք կանգ չունենք, այսինքն վարակը շարունակվելու է, և հետևաբար պետք է սովորել ապրել կորոնավիրուսի պայմաններում։ Հիմա ես ձեզ հարց տամ, դատախազությունից ասեցին, չէ՞, որ ինչ-որ կորոնավիրուսի դեպք հաստատվել, չէ՞, դատախազությունը փակել են, փակել են դատախազությունը, տուն են հրգե դատա, չեն փակել, չէ, աշխատում։ Հիմա նույնն էլ կներեք, նույնն էլ մյուս հիմնարկներում պետք անենք, այդ ոնց է ստացվում, որ մի տեղ կարելի է այդ ձևով աշխատել, իսկ օրինակ մեկ այլ տեղ չի կարելի այդ ձևով աշխատել։ Դե ասում են առողջապահական համակարգը չի կարողանա դիմանալ։ Կներեք, բայց հիմա մեկ ամիս անցել է և մեր առողջապահական համակարգը բավականին պատրաստվել է այս ընթացքում, և երբ որ նայում ենք մեր թվերին, ըստ էության մենք գտնվում ենք լավ վիճակում։ Հետևաբար այդ լավ վիճակից օգտվելով կարելի է քիչ-քիչ բացել տնտեսությունը։ Մենք այլ ընտրանք չունենք, որովհետև մենք հարուստ երկիր չենք, չունենք բարձիկներ, որը կարող ենք օգտագործել։ Ամերիկան կարա դոլար տպի, Ֆրանսիան կարա ոսկու պաշարները վաճառի, մենք ոչ մի բան չունենք, ժողովուրդ, պետք է հնարավորություն տանք մեր ժողովուրդը աշխատի։ Էդ էլ հարց է, նրանք ովքեր հիմա տանը նստած են, որ մտածում են, որ դուրս գան աշխատեն, հարց է, որ դուրս գան են իրենց աշխատատեղերը, որ կային, լինելու են թե ոչ։ Սրան էլի պատասխան կառավարությունը հաստատել է 14 ծրագիր, որոնք հնարավորինս բարդեցված են, որ հանկարծ մի ունևոր չստանա այդ փողը, բայց դրա արդյունքում հազարավոր աղքատներ չեն ստանում, հազարավոր սոցիալական այս վատ վիճակում գտնվող, կարիքի մեջ գտնվող մարդիկ չեն ստանում այդ աջակցություն։ Հիմա պետք է այդ պահանջարկը և առաջարկը համահունչ դառնա, հասկանում եք, հնարավորինս այդ բարդ ձևերով, այդ մեխանիզմերով մեր քաղաքացիները արդեն խոսակցություններ կա, որ փողով դիմում լրացներ են մարդ, փող են ուզում, որ դիմում լրացնեն սոցապի, այնքան բարդ պետք է լինի, որ հիմա մարզերում, գյուղերում բանում նման բան արվի։ Խոսակցություն կա, որ այդ աջակցության գումարներից նաև ընկերություններ կան, ասում են, դե որ դե գումարը ստացել եք, ձեր աշխատավարձերից կպահենք, ընկերություններ կան, ասել են, այդ գումարը բերեք հետ տվեք, այսինքն նման բաներ ենք կատարում, պետք է հստակ հսկողություն իրականացնել նաև սոցիալական աջակցության հետ կապված։ Գլորիայից Վանաձոր ինչ մանրամասներ գիտեք։ Ես նոր հայտարարությամբ հանդես եկա, տեսեք ինչ է տեղի ունեցել։ Եթե չեմ սխալվում, ապրիլի 11-ին վարչապետը ուր եթերում ասեց, որ տեքստիլը կբացվի, հարց ու պատասխանի ժամանակ եկավ եստեղ, իմ հարցինի պատասխան ասեց, որ կբացվի, ամսի 20-ն անցելա, երեք 21-ն էր, մարդիկ գնացել են աշխատանքի և ոստիկանները գնացել տուգանել են այս մարդկանց։ Հիմա այս մարդիկ քիչ չեն աշխատել մի ամիս, աշխատավարձ չեն ստանում, սոցիալական աջակցության փաթեթներում չկան, մի հատ չեն թողում աշխատեն, մի հատ դրան գումարած գնում են տուգանում են։ Հիմա այն ժողովրդի ասած կարկուտը ծեծած ստեղնացեցում են, ես ասա չի կարելի նման բան անել։ Եվ ես այո կոչ եմ արել, որ այդ բոլոր կազմված վարչական արձանագրությունները չեղարկվեն։